արդյոք կատարվել է գնահատական, որի արդյունքում հնարավոր է չափել կամ դուք չափել եք արդյոք, ինչքանով է բացասական կամ ինչքանով չի բավարարում մեր առաջարկված միջոցառումները, նրանց կիրառման պարագայում ինչքանով է բացասական եւ ինչպես դա չի արդյունքում առաջացած ազդեցությունը ինչքանով չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության կամ միջազգային համապատասխան ստանդարտներին։ Դոկտոր Նիդալ, կարող եք դուք պատասխանել։ Ռիկո, ինձ մոտ անընդհատ կտրտվում է կապը։ Ես Ռիկոին ավելի լավ եմ լսում, թող Ռիկոն ինձ համար կրկնի հարցը, եթե կարելի։ Կրկնեմ նորից հարցը։ Չէ, ըստ էության Ռիկարդոն հիմա նրա համար կրկնում է պատասխանը։ Նրանք արդյոք առաջարկված մենք չենք կարող թվայնացնել, չենք կարողացել թվայնացնել մեր գնահատման մեջ ազդեցության, սա է հիմնական հարցը, մենք չենք թվայնացրել ազդեցության ականհայտորեն։ Այո, մենք չենք կարողացել թվայնացնել այդ ազդեցությունը երկու պատճառով։ Առաջինը այն է, որ դա նախ մեր ընդգրկման մեջ չէր մեր հանձնարարության, մեր հանձնարարությունը գնահատելներ շմագը Լիդիանի ներկայացված։ Երկրորդ պատճառը, նույնիսկ եթե դա մեր ընդգրկման մեջ լինել, որ ես ճշտում եմ, չէ, չներառված է, չէր, տվյալները, որոնք Լիդիանը տրամադրել է, այնքան թերի են, որ մենք չենք կարողանա այդ հաշվարկը անել առհասարակ։ Մոդելավորումը թերի էր և ոչ էֆեկտիվ, մենք չենք կարող կորելացնել անգամ որոշ թվերը, այսինքն խոսքը միայն մեր մասին չի, Լիդիանի գնահատումը ինքը այդ ազդեցությունը չի չափել մոդելավորման և տվյալների թերություններից ելնելով, օգտագործելով նրանց տվյալները, որոնք ի սկզբանե թերի էին, շատ դժվար է ցանկացած թվանացում, ցանկացած քանակական գնահատում անել ազդեցության։ Մենք ասում ենք, որ Լիդիանի շմակը թերի է և թույլ չի տալիս կուռ կերպով գնահատել կամ քանակական գնահատական տալ ազդեցությանը։ Այլ կերպ ասած, պարզ ասած, մեր հանձնարարություններ գնահատել արժանահավատությունն ու վստահելությունը նրանց շմակի պատասխանը հետևալն է, մենք չկարողացանք դա գնահատել ելնելով բոլոր թերություններից տվյալների։ Խնդրեմ, պատասխանեցինք հարցը։ Արձագանք կարելի է, թե ուղղակի չեմ ոնց ա ձեր Չէ, արձագանքները հետո էլի, հիմա հարցերը։